Բարի լույս, բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկայի ձայնի բարի լույսի թողարկումը։ Չնայած որ օրը նոր է սկսվել, իսկ աշխատանքային օրվա ավարտին դեռ ժամեր են մնացել, շատ ամերիկացիներ անհամբերությամբ սպասում են իրենց աշխատանքային օրվա ավարտին, օրվա happy hour-ին, կամ բառացի թարգմանությամբ՝ երջանիկ ժամին։ Աշխատանքային օրվա ավարտին հաջորդող հանգիստը անկասկած մարդու կյանքի ամենահաճելի պահերից է։ Հավաստում էր գերմանացի փիլիսոփա Էմանուել Կանտը։ Իսկ հանգիստը վայելելու համար հարկավոր չէ սպասել շաբաթվա վերջին կամ արձակուրդին։ Հենց այս պատճառով էլ ամերիկացիները սկսեցին happy hour-ի կամ բառացի թարգմանությամբ ուրախ ժամի գաղափարը։ Ամեն օր աշխատանքային օրվա ավարտին մեծաթիվ ռեստորաններ Միացյալ Նահանգներում առաջարկում են զեղչեր։ Այս գաղափարը նախ ծագեց ամերիկացի նավաստիների մոտ 1913 թվականին։ Նրանք հիմնեցին ակումբ անվանելով այն ուրախ ժամ, որտեղ վերջինները զվարճանում էին։ Սակայն արի ուտես, որ ամերիկացի նավաստիները առաջինը չէին, որ սկսեցին գործածել ուրախ ժամ անվանումը։ Դեռ 16-րդ դարի ավարտին ուրախ ժամի մասին գրել էր ինքը Շեքսպիրը իր Հենրի 5-րդում։ Ամերիկայում happy hour-ի գաղափարը ոչ միայն մեծ տարածում գտավ, այլ նաև դարձավ ռեստորանային մշակույթի կարևոր մաս։ Այստեղ գրեթե բոլոր ռեստորանները առաջարկում են happy hour-ի մենյուներ։ Which we have also a bistro style food menu, so it's small bites. Happy hour-ի մենյուը մենք ընդգրկում ենք մեր սովորական մենյուի որոշ ուտեստներ, որոշ հավելումներով։ Happy hour-ը սովորաբար ընդանում է երեկոյան 4-ից 7-ը, նշում է Vino Vino ռեստորանի տեր Alfredo da Finon. Մայրաքաղաք Վաշինգտոնի ռեստորանները բազմաեցնիկ են։ Happy hour-ի մենյուն անշուշտ ներառում է տվյալ ռեստորանի հատուկ խոհանոցը։ Our happy hour is like մենյուն ընդգրկում է ճապոնական սակե խմիչքը, քանի որ մեր ռեստորանը ճապոնական է։ Մենք առաջարկում ենք սակեի ամենատարբեր տեսակներ, նշում է Spices ռեստորանի մենեջերը։ Իսկ Վաշինգտոնի ռուսական ռեստորաններում happy hour-ին մատուցվում են իհարկե օղու ամենատարբեր տեսակներ։ Եվ իհարկե, ինչ ուրախ ժամ ռուսական ռեստորանում առանց խավիարի։ Հարց է ցակում, թե արդյոք ուրախ ժամը իրոք ուրախացնում է ամերիկացիներին։ Դատելով ռեստորանների հաճախորդների քանակից կարելի է հավաստել, որ այո։ Happy hour-ի դուրս եմ գալիս ամիսը գոնե մեկ անգամ։ Այսօր ես գործընկերներից հետ եմ։ Իսկ այս երիտասարդը հավաստում է, որ happy hour-ին մասնակցում է շաբաթը առնվազն 2 անգամ՝ պատվիրում բուրգեր և գարեջուր և շփվում ընկերների հետ։ Սա ինձ համար իրոք ուրախ ժամ է նշում ենա։ Ես գոնե մեկ անգամ շաբաթը դուրս եմ գալիս happy hour-ին։ Because they're happy. I just moved here from Arizona. Ես Արիզոնայից եմ, Վաշինգտոնում իհարկե ավելի հետաքրքիր է, այստեղ կա ռեստորանների եւ խոհանոցների բազմազանություն։ Եվ այսպես happy hour-ի գաղափարը վաղուց արդեն դուրս է եկել Միացյալ Նահանգների սահմաններից։ Քանզի աշխատանքային ժամերից հետո բոլորն են սիրում են ժամանակ անցկացնել ընկերների հետ։ Այսպիսով դեռ առավոտյան շատերը մտածում են, թե ինչպես են անցկացնելու իրենց երեկոն, իսկ Վաշինգտոնի ռեստորանները սպասում են happy hour-ի իրենց հյուրերին։ Այսօր այսքանը, բարեկամներ, ձեզ ցանկանում եմ բարի լույս, բարի օր և անշուշտ հաճելի երեկո։